Bare jeg rekker også det der så dog bare kamner, an kam jeves kochtunem ses, EMG herostan gerutian himnakar hagortasharov. Abrile. Եվ արդեն մի երկու օրից մենք պիտի հիշատակենք մեր հայկական եղերնի զոհերին, որոնք 2015 թվականին հայ առաքելական եկեղեցին սրբացրեց։ Նահատակները դարձան մեր սրբերը։ Բայց սրբացվածից հետո թե մենք պահանջատեր ենք, որովհետև մեր պապենական հողերից, մեր պապենական տներից մեզի արմատախի լնելով կգարձեին, թե եթե ղրկեն թեպի դերձոր, մեզ պիտի փնաչնչեն և պիտի թողնեն մեկ հայ և անալ թանգարանի մեջ։ Բայց 109 տարի ետք ահավասիկ հերավոր մեր հայրենիք են հերու Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեջ, համախմբված կգտոնախմբենք մեր եղերնի սոհերի հիշատակը, մեր հողերի կորուստը և ապակա ծրակիրներ կմրշակենք։ Այս արիթով ես հրավիրած եմ մեր դահավարեններ, մեր շատ սիրելի, դու բոլորի ծանոթ է, առաջին անգամ չէ, Դավիթ Սամելյանը և նաև մեր շատ սիրելի երիտասարդ Սարո Գրգոնյանը, որ ինքը պաստապան է, բայց միևնույն ժամանակ նաև մասկը կազմի հայկական Միացյալ Մարմնի։ Բարի երեկո, գիտեմ շատ սպաղած եք սիրելիներ, գիտեմ, որ ամեն տեղ կկանչվիք, բայց շնորհակալ եմ, որ չմերժեցիք և նաև մեր տաղավարեններ, մեր հյուրերն են։ Սկսինք, Դավիթ ջան, քեզանով։ Սկսինք, այո։ Նախ առաջի հերթին մեր Միացյալ Մարմնի գոմե խորին շնորհակալությունները Ստեփան ջան, թե քեզ, թե այս գեղեցիկ տաղավարին, որ դարիներով ընթացքին մեզ առիթի գուտակ ներկայանալու այս հայտարարությունները ունելու, թե ապրիլ 24-ի նկատմամբ, թե նաև ուրիշ առիթներու ընթացքին, որ միշտ ներկա եղած ենք, իսկապես խորին շնորհակալություն կհայտնենք թե իմ կողմեն և Միացյալ Մարմնի կողմեն։ Պատասխանատվություն։ Այո, մենք այս տարի, այսինքն երկու օր հետո, պիտի ունենանք ապրիլ 24-ի ոգեգոչումը մեր շատ սիրելի և հարգելի Մոնտեբելլոյի հայկական հուշարձանի, որ այսօր ոգեգոչ է իր 59-րդ տարին։ Կար տարի մենք պիտի ունենանք 60-րդ տարին մեր հուշարձանի ոգեգոչումը։ Այս ոգեգոչման կհրավիրենք մեր բոլոր հայ ժողովրդին, մեր բոլոր հայ ազգագիցներուն անխտիրորեն ներկա գտնվելու առավոտյան ժամը 10-ին սկսած Մոնտեբելլոյի հուշարձանի շուրջ, ուր անդեղ մենք պիտի տեղավորենք մեխակներ և անդեղ ունենք բացաճ հայդակիր օրվա համար։ Պիտի խնդրեի, որ ձեր բոլորի ներկայությունը իսկապես կարևոր է և անխտիրորեն ձեր բոլորի ներկայությունը այնպես կարևոր է, որ օտար հեռուստատեսներ, TV-ներ, այսինքն որ ներկա պիտի լինեն, որ ցույց տանք, որ այնտեղ համերաշխություն ներկա է և մենք բոլորս պատրաստ ենք ոգեգոչելու մեր փյուրավոր 1.5 միլիոն և ավել նաև Արցախի մեր բոլոր նահատակներու հիշատակը և իրենց ոգեգոչումը։ Շնորհակալություն։ Սարո, would you please convey this information in English, please? Yes, sure. So this Wednesday, April 24, at 10 in the morning, we are going to gather at the Armenian Genocide Martyrs Monument in Montebello, and we are going to commemorate the 109th anniversary of the start of the Armenian Genocide. And we welcome everyone in the community to join us in this commemoration. We have a program scheduled, and we are going to also, at the end of the program, lay wreaths and flowers at the base of the monument. And so it's a very fitting occasion for all of us to gather
in unified manner and remember our martyrs, our saints of the Armenian Genocide, and also to remember that the genocide is going on right now, continuing in Artsakh, what we saw in 2023, and so it's important that we all gather and remember what's happening and what has happened. David Jan, քիչ առաջ մեր ծրագիրեն առաջ մենք այսպես վարը մտերմիկ խոսակցություն կունենայինք եւ ցեվով մտքով քացինք 40 տարի առաջ։ Այո։ 40 տարի առաջ։ Սարու գնալ առաջ ժամանակ չի ծնածն։ Sorry about that. I'm just kidding. But into our Margesem, որովհետեւ Patsy Montebellon ուրիշ բան չի գար։ Այո։ Բացի Մոնտեբելոն ուրիշ դեղ չի գար եւ հայությունը բոլորս միասին համախմբված ես առաջին անգամ փետրվարին եկա եւ այդ տարին գլոր դարի էր 85-ը եւ Երևակայե որ փետրվարին հետո սկսան մեջտեղ Երուսեր պիտի երթանք Մոնտեբելո ես չէի գիտեր ինչ է Մոնտեբելոն մեմնա որ քացի այդ քերեցիկ հսկա շինարարությունը տեսա ցևով մը կարծես ամեն ինչ է բիկվայայեն բռնած մինչև ծիծաղնակապերտ կետրոնացված էր հոնտերը եւ քալ դարի մենք պիտի ունենանք 60-ամյակը պիտի հիշատակենք այդ մեր Կալիֆոռնիա մեջ առաջին եղերնի հուշարձանի Դավիթ ջան ծրագրի մասին Ձրագիրի մասին։ Մեր ձրագիրը այս տարի երկար ձրագիր չէ։ Ոչ ավելի շատ կարճ, բայց նախորդ տարիներու նման այդպես երկար հայտակիր չունենք։ Բարձրապես որովհետև Լոս Անջելեսի մյուս կողմերը նաև կան ուրիշ ծրագրեր հարկելով։ Մենք այս տարի մեր ձրագիրը բավական գրճատած ենք։ Օկեյ, սկսելով մեր օրվա հայտակիրին։ Մեր օրվա հետաքրքիրը մի դիսկսի սկաուտներու ներդրումով, սկաուտներու հոմ միդելլան եւ տրոշակի արարողությունը ներգաբիդելլա, դեղն քոյություն միդունենա։ Այս տրոշակի ճիշտ արարողությունը հետո ես պիտի մասնակցեմ երկելու համար ամերիկյան եւ հայաստանի մեր հիմնը։ Որմե հետո մեր MC-ն միդելլա Սարոն, որպեսի հրավիրե Մոնտեբելոյի քաղաքապետը որպես իր welcoming remarks այսինքն քարիկալուստ խոսքս է Մոնտեբելոյի քաղաքի եւ հարկելով ընդհանրապես եղերնի այս հիշադակ ասենք հուշագոթողի որ ներկա է այդտեղը մինչեւ 59 տարի առաջ սոայդի հարկելով կհրավիրե բոլորին եւ բարիկալուս կմաղթի։ Իսկ անգի հետո մենք կհրավիրենք դեպի հուշարձան, որպես այնտեղ ունենանք կրոնական աղոթք, կրոնական ներգայացում։ Այստեղ կներես, եթե մեջբերում անեմ, որովհետեւ ինչպես քիչ առաջ իմ բացման խոսքի մեջ ասի, 2015-ին իդ մեր եղերնի նահատակները այդևս սուրբեր են։ Սա հոգեհանքից չեն կնարնել եղեցական օրենքով։ Այնտեղ ուրեմն պիտի հատուկ աղոթքը լա սրբաթասման այդ աղոթքը գլա ընդհանրապես։ Այո, ընդհանրապես սրբաթասված շարագամ մղավոր։ Մոտավորապես 20 վարյանի մոտ շարագամ մնայդի գարդասամվի այդ օրը։ Եվ հայերեն անշուտ վերջավորության եւ անգերդը բոլորը գմեկնին իրենց աթորները եւ այնտեղ միացյալ մարմինի իր առաքելության խոսքը կունենա մի քանի վարգանով թե հայերենով թե անգլերենով եւ պեմ գրավիրվի մեր ազգի սիրված կանսելմաններեն Պոլ Գրիգորյանը որպես իր խոսքը առնի 5 վարգանով եւ ածկի հետո գրավիրենք մեր շատ սիրելի մեծ պաստապանը Գիրկոնյանը Բարոն Գիրկոնյանին գրավիրենք որբեսի իր այդօրվա իր սելիկը սեմուդավորաբես մոտ 25 վարյան վանտածքին ներկայացում ունենա
թե անցյալի, թե այսօրվա Արցախի եղած ամբողջ, որովհետև ինքը փաստաբանն է միջազգային համաշխարհային գետնի վրա, ինքը կներկայացնի է Արցախը այսօր, թե լա United Nation-ի մեջ, թե լա դարբեր երկիրներու, so ինքը իր մեկնաբանությունը պիտի փոխանցե եւ նաեւ քալիկ աբակայի սերունդներու իր դալիկ բատկամը, ինչ բատկամ պետք է դա, որ ասկի հետո մենք ինչ կռնանք անել մեր քալիկ սերունդներու համար, որ օքեյ, այս ամբողջ բոլորը եղավ, բայց աբական ինչ է, ինչ կռնանք անել, այսօր պատասխանը ադոր պատասխանը ինքը իր մոտ ունի, so ադոր մասին ինքը պիտի ակնարկե եւ մեկնաբանե, եւ հուսամ որ ժողովուրդը խորներամ գլա այդ օրը առաջի հերթին, բայց հենց ճիշտ իր պատկամեն հետո մենք պիտի ունենանք զարգեբսակներու զետեղումը, կհրավիրվեն բոլորը հուշարձան եւ բոլոր միությունները իրենց զարգեբսակները կզետեղեն եւ այդպիսով արարողությունը կվերջանա այդ օրը։ Saro, the reason that I am asking you to address this issue is also in English, because we do have the new generation, sadly, they don't fully understand what Tawhid was saying. So could you please summarize that in English? Sure. Then I do understand it's very hard to introduce your own brother. But the same thing happened to me. My brother, he's the parish priest in Vienna by the Mkhitaryist fathers. Yes. And every time I'm addressing him, I have really hard time to introduce him. But please introduce him to us. Sure. So I'll start with the summary of what's going to happen. Right. And then I'll talk about him. Karnig and, yes. My brother Karnig. Yeah. And so we're going to, at 10 a.m., we're going to start with a presentation of the colors, as they right. say, with the flag presentation right. by the scout, Armenian scouts. And then we're going to have Mayor Scarlett Peralta of Montebello mm-hmm. Say a few words of welcoming remarks for the community, since the monument is within the city of Montebello. It's actually on public property on the city of Montebello. And so we always invite the mayor to come and speak. And then we're also invited council president of the LA City Council, Paul Krikorian, to come and speak. It's his last year on the right. city council and as president. So we wanted to invite him and have a chance to speak to the community. And then we are going to have the statement by the United Armenian Council right. in Armenian and as well as in English. And then the keynote speaker for the day is my brother, Karni Kirkonyan. He's an international attorney that has represented the Republic of Armenia at the International Court of Justice. Mm-hmm. The Republic has its legal team. It's led by Yerishe Giragosyan. Right. And Yerishe has asked Karnik to be on the team. He's actually traveled to the International Court of Justice mm-hmm. to defend Armenia there. Karnik is also the lead counsel in, I'm sure the viewers probably are aware that there's some legal actions going on in the Armenian quarter of Jerusalem. Right. Karnik is leading the legal effort there. And he's also a member of the Committee for the Defense of the Fundamental Rights of the Artsakh People. And this is a newly formed organization that has three pillars as its platform. It's collective return of the Artsakh people, uh-huh. international protection for the Artsakh Armenians, and fundamental rights, including the rights of self-determination. Uh-huh. So Karnik has a very broad background and on many issues affecting the Armenian nation, and he's going to talk about those all of these aspects in his keynote address. Shireni Tavit. Rame. Yes, lav kachaderiakem vos tun tzenuntov parestini metzanates.
Jerusalem. Jerusalem. Jerusalem genanntes der Hayafest. Jerusalem. Oh, okay. Surkak. Ուրեմն, Սաղի, ուրեմն Սաղի մահայ է։ Հայոց վանք։ Այո, այո, հին հայերենով մենք Սաղի մահայ գսենք, Սաղի։ Այս ուրեմն ես շատ գարձեի որ Հայֆա Եվայի կողմերեն ես բայց Երուսաղեմ շատ բարի շատ բարի ուրեմն արքանքներես Երուսաղեմը հայ լինելով քեզի սրտի շատ մոդիգ է նաև Երուսաղեմը իհարկե քանի որ որտեվ ժողովուրդը շատերը գուզեն իմանալ Քանի անգամ կապվեցանք, քանի անգամ մեր հաղորդումները, երկու-երեք հաղորդում, նրան այս ինչ ես վերադարձա Երուսաղեմին, այդոր մասին խոսեցանք։ Քո տեսանկյունը եւ բացադրությունը թե ինչ կգադարվի այսօր։ Okay. Իմ տեսանկյունը եւ իմ տեսակետս։ Ընդհանրապես բոլոր մեր հայ ժողովուրդը դեղյակ է։ Ընդհանրապես նկարներով կամ բացադրություններով եւ այլն հաղորդումներով ընթացքին այդոնք շատ գարչ գարչ բաներ են որ կընթանան առաջ բայց ընդհանրապես հիմնականորեն այս է ցմցես որ ժամանակին պատճառները մեկը որ իմ սերունդս հատկապես ես որ Երուսաղեմեն դուրս եկանք ընդհանրապես այդ հալածումներ հրյական հրյաներու հատկապես գրոնականներու որոնք կուզեն որ Երուսաղեմը մնա առանց ոչ մի ուրիշ ազգերու առանց ուրիշ մեկ գրոնականներու առանց ուրիշ ժողովրդի որովհետեւ լան իրենք իրենց դեր ու իրականը Երուսաղեմի բայց եւ այնպես ադիգա շատ դժվար հարց մնա եւ դժվար հատկություն մնա որ ադիգա թարերու ընթացքին Մեր հայրը 1600 տարի է գաբրին այդտեղ։ Մեր Սուրբ Հակոբյանց եկեղեցին արդեն ունի մոտավորապես 1300 տարի ավելի կյանք։ So այս հարց, այս հարցերը բավական խրթին հարցեր են, ոչ թե միայն այլ հայկական մեր հարցերով գրոնական, այլ նաև հայկատուին մույս գրոնականներու ընդհանրապես լատինական, հունական չնայած մի փոքր ազգերը ասորական գպտիներ եւ այլն բայց ընդհանրապես եւ անգլիկաններ անշուշտ մեծ մեծ թեր ունին Երուսաղեմի մեջ որ անգլիկանները կմասնակցին բանի անգլիականի անգլիայի գարավարության բավական մեծ ներդրում ունին Երուսաղեմի մեջ այս բանը բոլորը նվազեցնել է մարեցնել է շատ դժվար աշխատանք մը բիդի լայվ դժվար կորս մնի որովհետեւ հիմնականորեն ստատիկոյի հարց մը գա ստատիկոյի հարցը այն է որ ամեն մարդ իրավունք ունի բոլոր գրոնականները հատկապես հին Երուսաղեմի մեջ ուրենն է օրալ կմնան։ Այսի սկայան հարցը միջազգային հարցն է որ դժվար է այսօր լուծումը գտնել հрьяները որը հոնա պիտի մնանք եւ պիտի շարունակենք մնալ եւ պիտի աշխատենք մնալ։ Այսօր մեր հայ դղակները մեր հայ երիտասարդները մտավորապես այսօր 167 օր է որ հոն գովերու բարձ գոչված հողը որին կայդեր գովեր չաբրիր ժամանակին 1860-ականին ակարագ եղած է այո փայս մեր շրջանին գովերու բարձը մեր խավալու ճաշտավայրեր է եղած են այո մեր հիմա էլ պարկինգ լատ է այդ ժամանակ պարկինգ լատ է եղած է եւ անդոր գողքին կա մեր հայոց ճեմարանը այո Պարզապես 99 տարով կոնտրատի տված էին Հայոց Վանքը գարձելով որ հոն պիտի կառուցվի հոթել պիտի հոթել մը պիտի սարքվի 5 աստղանի հոթել մը եւ այլն եւ այլն բայց Երևան եկավ որ այնտեղ հոթել չեն սարքել այլ այնտեղ պիտի սարքեն մի հատ գրոնական հրեական յեշիվա այո Սա այս մեկը արդեն բավական մեծ աղմուկ վերցրեց բավական մեծ ասենք զայրույթներ, մորալ կանչել, բայց այնտեղ փոքր ստորակություն մգար, բայց այսօր դատարանի մեջն է, որուն գլխավոր պաստապաններ են մեկը, որոնց Գարնիկ Գեկոնյանն է,
Nu, nu, ce? Lave, jave, jogoburtă pe tine. Ai, vorbe de vandere, gronagander, unin, iren sfera, zenker, meșingander, unin, merdva că voci mi panciunin, ucan harțagelu merdva sfera, e mai bine, mai bine, mers când tirner bune, lang, zarnel, zarnuvil. Pai să sfercele, scarzem, te care ar tu arten. Ընդմիջացե մեջը ոստիկանությունը գուկա եւ բոլորին գայնեց գտածրեցին ամեն ինչ բայց ադի լուծումը չէ այսօրվա հարցը թադարանի մեջն է Իսրայելի բարձրագույն ադյանն է որ պիտի որոշի այո կամ ոչ ցավ մենք հիմա այդ բանին սպասենք բայց մեր պաստաբանները հատկապես գլխավորության Գիրգոնյանի բավական մեծ աշխատանք կդարին եւ հուսամ որ կհաջողենք Եվ գաճոցնենք այդ մեր պատմական հողերը, որ ունենք, որոնք իսկապես արժեքավոր հողեր են Սուրբ Քաղաքի Սիոն նրան քաղաքին վրա։ Իսկապես արժեքավոր են, ովքեր որ չեն եղած, գուզեմ որ օրը ներկա գտնվեն եւ գիտնան որ մեր արժեքը եւ արժեւորումը ինչ այդտեղ, խնդրեմ։ Դավիթ ջան, այստեղ քանի որ չեմ ուզեի երգընցնել, բայց անգերտս եմ որ մենք հասանք Սեպտեմբեր 15-ին մեր ուխտա խումբը ուխտադեղի որպես ընդրած էինք այս տարի, ամեն տարի դեղմը գերտանք, այս տարի Երուսաղեմն էր, կամ 2023-ին Երուսաղեմն էր, և մեր խումբը հասավ 15-ին, իսկ 17-ին Ռաշ Հաշանա էր, իրենց նոր տարի, Ռաշ Հաշանա։ Իսկականը Ռաշ Հաշանա է, Ռասլ, այսօր նոր բան դարի քլուխ որ գսեն, թարգմանությունն է հիբրու, Ռաս քլուխ, Հաշանա դարի, դարի քլուխ, մենք էլ գսենք նոր դարին, գսենք նաև դարի քլուխ եկան, ինչ որ է, հեբրայերեն պետք է սորվեինք համասարանը, որպեսի հին գտագարանը ուսումնասիրենք, ահավոր էր երևույթը, որովհետև մենք ջավայի մուտքին էինք, ճաֆային մուտքին էինք, և ճաֆային պիտի երթայինք մեր հարության տաճարը, գիշեր էր, ու ժողովուրդը թուրսեն փերեր էին, երիտասարդություն, հրեաներ, հատուկ փերեր լեցուցեր էին, որովհետև հին Երուսաղեմը բան է, բարսպապատված է, և մեջը գա արաբ, մահմետական, գա հույն, գա հայ, և այն, և այն։ Սո մասնավոր լեցուցած էին, կալելու ժամանակ մեկ հատ արաբի հետ խոսեցա, սի ասոնք հոսկապրին, ինքը իհարկե շատ քեշ պատասխանեց, այս շումները հոս չեն ապրիր, բայց բետությունը մասնավոր գլեցն է, որ մեզի աստեղ են հանեն։ Սո այո գա այդ հոգեպանությունը, հրյաները նաև գրավեն հին Երուսաղեմը, այսին բարեսպատված Երուսաղեմը, և նաև ասիկա արի թեղավ, այդ երկու անձերը, որոնց անուններով ստորագրված են, անոնք պապետներ են, անոնց եդևը լուրջ աշխատանք կդարվի սետլերներն են, որոնք պանգնը, և ես շատ հույս չունիմ, որ պետությունը, հրյա պետությունը սետլերներուն թեմ պիտի որոշում դա, բայց դա Աստված, բայց վերադառնանք, որտեվ շատ կարևոր է, ամփոփենք քո սրտի խոսքը և հետո Դավիթին սրտի խոսքը մեր ժողովուրդին։ Շնորհակալություն Ստեփան, ուրեմն հայերենով, անգլերենով, whatever, ուրեմն նսեմ, անցյալ տարի տեսանք 23-ին, որ Արցախ ցեղասպանությունը եղավ, և ասի կարծեմ դարիներ հետո մեր պատմապանները պիտի նային և ասեն, որ ասի մեկ շարունակություն մնել Խամիդյան ցեղասպանությունեն, 1915-ի ցեղասպանությունը, Շուշի պրոգրամները, Բաքուի, Քիրովաբադին, Սումգայիթին, ասի շարունակություն մնե իբր ցեղասպանության ծրագիրը մեր ասկին թեմ, սո կարևոր է, որ մենք հավաքվինք և մեկ ցայնով
Hagarag Gankning, I this ideology ten. Yev asi darin megan kame vor gavakvink yev kank mer husharzanin yev hishenk mer nadagnere pets ais nuinaden bahanchenk vor as sharnagutyan tsagasvanutyunnal Hagarag Gankning anor. Yeah, thank you, Stefan. Սիրելի հայ ժողովուրդը, գիտեք, որ մեր հայոց ընդհանրապես հայության պալանին ինչ է, մեր միասնականության պալանին, մեր համերաշխությունն է, մեր պալանին է մեր համերաշխությունը, ես կհավատամ ադոր, այսօր միասել մարմինը կգազմե 40 միությունները, Եվ այս 40 միությունները գոյատևեն այսօր 15 տարի ավելի, ոչ թե միայն տարի մեկ անգամ ոգեգոչելու ապրիլ 24-ը, այլ մենք տարվա ընթացքին ունենք տարբեր տեսակի ձեռնարկներ ընդհանրապես նվիրված թե մեր նահատակներու, թե մեր ցեղասպանության, թե Արցախի այսօրվա իրագործման, որ պատահեցավ, որ ամենը մեր թեժ Եչեր են մեկն է այսօր, մեր բատմության թեժեր Եչեր են մեկն է, որոն համար գսկանք և գծավինք և գուլանք մինչև այսօր, մեր միակ այսպես ուզածն է, որ մեր այսօրվա ներկա հայրենիքը, ըլլա ուժեղ, մեր ներկա հայրենիքը ըլլա իսկապես զորավոր, և մենք այնտեղ ըլլանք միասնական, ոչ թե միայն հայրենիք, այլ սպուրք միասին ցերկ-ցերկի դված, այսպես իրարու բռնած, և այնտեղ մենք կալանավորենք մեր հավատքը միասին, և ըլլանք մեկ միատեղ և միասնական, միասնականությունն է, որ միան մեզի պիտի հաջողցն է, այսօրվա մեր ունեցած իրականության թեմ, մեր բոլորի միասնականությունը, մեր վաղվա հաջողությունը պիտի ելնա, խնդրեմ այս ժողովուրդ, ապրիլ 24-ին, առավոտ ժամը 10-ին հրամեցեք բոլորդ, բոլորդ և եկեք ձեր հարկանքի դուր կդվեք մեր միլիոնավոր զոհված հայ նահատակներու Սուրբ Հիշատակին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստատող բարեկամներ, ես մեջբերում ունեմ, իմ խոսքս չէ, իհարկե, ես կարդացած եմ, ինչ որ միտեղ, չեմ գիտեր հեղինակով է, բայց շատ քերացիկ որ գսե, այս կանչարիկ թե մորանան մեր որդիկ, թող աշխարը կարդա մեզ նախատիկ։ Սիրելիներ, եղերնը ուրիշ ոյև է մեկ հայկական հարց վիջելի է, և թողլան կողմեր, թողլան դարբեր մտածողներ, բայց երբ որ հարցը գուկա եղերնին, մենք իրավունք չունինք իրար հագասող կաղապարներով, իրար հագացող ճագատով մեջ տեղ կալ։ Պաստը գմնա պաստ, ինչպես որ Սարոնսա, Համիդյան չարտեր են մինչև այսօր, նույն թուրքն է սիրելիներ, տարբեր անուններով, տարբեր ծևերով նույն թշնամին է, և մինչև երբ պետք է մենք սորվինք, որ եթե չեմ գիտեր, պաշինական, անցական, ներկան, դաշնակցական, ռամգավար, հնչակյան, չէ, այս հարցը համա հայկական հարց է, թշնամին մեկ է, և որ թշնամին մեզ գճարտ է, չէ հարցներ, դուն որ գողմեն ես, իրեն համար մենք էրմենի գյավուր ենք, մենք էրմենի ենք, մենք փոշի ենք, պետք է ոչնչանանք, մեզ ինքը, թուրքը մեզ դարբերություն չի տներ, և հիմա մենք պետք է միասնական լինենք, մեկ սիրտ, մեկ հոգի լինենք, ապա թե ոչ շատ հեշտությամբ մեզի մեր թշնամին կոչնչացնե։ Ինչպես Շիրազ լսավ, հայրս նորից մերավ, ինձ նայեց ու ասեց, որդիս, թե գուզես հողը, հողը թեթև լինի վրաս, դունս գիսատ
չթողնես։ Շնորհակալություն։ Thank you.